Բարի երեկո, Արցախի հանրային հեռուստատեսիոն եթերում այսօր զրուցելու ենք Մոսկվա բնակ քաղաքագետ Մարիամ Հովսեփյանի հետ։ Մարիամ Հովսեփյանը ակտիվորեն ներգրավված է Ռուսաստանի հայ համայնքի կյանքում և շփումներ ունի ռուսական քաղաքական ու հասարակական շրջանակների ներկայացուցիչների հետ։ Բարև ձեզ Մարիամ, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Բարև ձեզ Անուշ, ես եմ շնորհակալ հրավերի համար։ Սկսենք թերևս Ռուսաստանի հայ համայնքի գործունեությունից։ Ռուսաստանում բնակվում է ամենամեծ հայ համայնքը։ Փորձագիտական տվյալներով այդ թիվը գերազանցում է 2.5 միլիոնը։ Ամենամեծ հայ համայնքը, բայց գործնականում ամենապասիվը։ Գոնե այդպես է երևում Ստեփանակերտից։ Ինչ կասեք այս առումով։ Պասիվության մասով մի փոքր կվիճեի, որովհետև եթե մենք խոսում ենք այն պասիվության մասին, որ փողոցներում ցույցեր կամ ինչ-որ զանգվածային անկարգություններ համայնքի ներկայացուցիչները չեն անում, ինչպես Եվրոպայում կամ Ամերիկայում, ընդհանրապես մենք հարգում ենք Ռուսաստանի օրենսդրությունը եւ չենք փորձում խանգարելու մայրաքաղաքի եւ մյուս քաղաքների կյանքը, որովհետեւ մենք նախորդ տարի ակամայից դարձանք Ծիրանյանի պատերազմի մասնակիցներ եւ մոտավորապես մի քանի օր կատվածահար եղավ ամբողջ մայրաքաղաքի և որոշ շրջկենտրոն քաղաքների անվտանգությունը։ Ընդհանուր առմամբ չեմ ասի, որ ինքս շատ գոհ եմ համայնքի աշխատանքից, որովհետև իհարկե պատերազմի ժամանակ և ամեն դժվար վայրի մենք միասնական ենք, միավորվում ենք, ամեն բան անում ենք, բայց բոլոր խաղաղ ժամանակահատվածում կան խմորումներ, կան պառակտումներ և ցավոք չսրտի կան ինքնագործունեություններով զբաղվող ինչ-որ խմբեր եւ այս պահին ինչ-որ չափով կրիզիս է նկատվում Ռուսաստանի հայ համայնքում։ Իսկ հայ համայնքի ջանքեր ակտիվացնելու հեռանկար հնարավորություն տեսնում եք։ Իհարկե տեսնում եմ, հարցը մի փոքր ավելի կապված է նաեւ Հայաստանի ներքաղաքական իրավիճակի հետ, որովհետեւ ինչքան ներքաղաքական իրավիճակը այդքան ոչ ստաբիլ է, դա նաեւ ազդում է համայնքների վրա եւ առավել կոնկրետ Ռուսաստանի համայնքը, քանի որ եւ ամենամոտն է թե քաղաքական իմաստով, թե տարածաշրջանային իմաստով, այդպես երևի թե ամենաշատը Ռուսաստանի համայնքի վրա է ազդում, բայց հուսամ ժամանակի խնդիր է եւ գտնվեն մարդիկ, ովքեր որ այդ խնդիրները կշտկեն եւ մենք կլինենք հուսամ միասնական։ Սեպտեմբերի 17-ից 19-ը Ռուսաստանում պետական դումայի ընտրություններ անցկացվեցին։ Ինչ կարող եք ասել արդյունքների մասին հայկական տեսանկյունից։ Արդյոք հայերի բարեկամ պատգամավորները վերընտրվեցին կամ կան նորերը։ Ընդհանուր առմամբ ինչպիսին է պատկերը, ինչ սպասել նոր դումայից հայ-ռուսական հարաբերությունների տեսանկյունից։ Այո, ընտրությունները եղան, բավականին մեծ քանակով, մեծ տոկոսով մասնակցություն եղավ, 51.72% մարդ մասնակցեց ընտրություններին եւ Եդինայա Ռոսիան Լիվինա Դոլիա չափով բաժնով մանդատներ ձեռք բերեց, որոնց մեջ են նաեւ մեր բարեկամ պատգամավորներ Կոնստանտին Զադուլինը, Վալերի Միլոնովը։ Կարծում եմ ինչ որ տարբերություն եւ փոփոխություն մենք չենք տեսնի, որովհետեւ գրեթե նույն կազմը պլյուս ինչ որ նոր մարդկանցով, ովքեր այդքան էլ ինչ որ եղանակների եղանակային փոփոխության մասնակից չեն լինելու արտաքին քաղաքականության դաշտում անցած տարբեր ցուցակներով, իմ կարծիքով ուղղակի ինչ որ մեծ տարբերություն տեղի չունեցավ Ռուսաստանի ներքաղաքական կյանքում, հերթական պարլամենտական ընտրություններն էին եւ ամեն բան ինչպես որ կար, այդպես էլ շարունակվելու է, հայ-ռուսական հարաբերությունները այս պահին ավելի քան ստաբիլ են, ի տարբերություն վերջի 3-2 տարիների ընթացքում, այո, եւ կարծում եմ, որ ցավոք պատերազմից հետո, ինչ պատերազմում ենք անընդհատ ինչ-որ տարաձայնություններ եւ խնդիրներ նկատում ենք հայ-ռուսական հարաբերություններում, բայց պատերազմից հետո արդեն այդ խնդիրները շտկվում են, ինչու եմ ասում ցավոք, որովհետեւ պետք է մինչ դա այդ խնդիրները շտկել եւ ոչ թե պատերազմից հետո։ Ռուսաստանի դերակատարությունը ավանդաբար ընկալվում է որպես բարեկամի եւ հայ-ռուսական հարաբերությունները հիմնականում դիտվում են հենց այս տեսանկյունից, որտեղ կարելի ասել զգայական բաղադրիչը բավականին մեծ է։ Փորձագետների կարծիքով հայերը ռուսներին որոշակի շահեր են վերագրում երբեմն եւ հետո հիասթափվում, որ այդ իրենց ակնկալիքները չեն իրականանում։ Դուք ինչ կասեք, որտեղ են հատվում հայ-ռուսական շահերը եւ որտեղ ոչ։ Այո, ցավոք սպասելիքները ավելին են, քան այն հնարավորությունները, որոնք տրված են Ռուսաստանին, ռուսական միրատվորչի կոնտինգենտին, եւ շատ ժամանակ այդ անձնական եւ չհիմնավորված սպասելիքները չեն արդարանում եւ այդտեղից սկսվում է դժգոհության ալիքներ, այդտեղ նույնպես սկսվում է ցիտատների արդյոք անհրաժեշտություն լինել է կամ Ռուսաստանին որպես գերտերություն ինչ որ մի այլ գերտերություն փոխարինել եւ այլն, բայց ամեն դեպքում հաստատվում է հաստատ, որ այն եւ հասարակ պատերազմի ժամանակ եւ հետո ի տարբերություն Եվրոպական միության, Ամերիկայի եւ մի շարք այլ պետությունների, ովքեր միայն ապաբորբոր հայտարարություններ եւ ինչ որ կոչեր էին անում, փաստացի գործողությունների գնաց միայն Ռուսաստանի Դաշնությունը եւ ապահովեց խաղաղություն տարածաշրջանում եւ այս պահին գրեթե ամբողջ Ստեփանակերտի եւ Արցախի անվտանգությունը, խաղաղ կյանքը եւ սովորական կյանքի հունը կախված է Ռուսաստանի այդ միրատվորչի կոնտինգենտից։ Իսկ ինչ կասեք, ինչքանով է հետաքրքիր ու ակտուալ Լեռնային Ղարաբաղի թեման ռուսական հասարակական քաղաքական շրջանակներում։ Այսօր ինչպիսի քննարկումներ կան հենց այս շրջանակներում Ղարաբաղի հետ կապված։ Ես ուզում եմ նշել, որ Արցախի հայությունը միշտ հոգեբանորեն ավելի մոտ է գտնվել Ռուսաստանին եւ ռուսներին, եւ ռուսները դա միանշանակ նույնպես նշում են։ Եվ ես միշտ լսել եմ խոսակցություններ, որ երբ որ լինում է Ստեփանակերտում, ամեն երկրորդը, եթե ոչ յուրաքանչյուրը, շատ լավ խոսում է ռուսերենով, շատ ավելի բարեհամբույր է ռուսների նկատմամբ եւ այլն, այսինքն այսպիսի մի խտրականություն այդ շուրջ չափով ավելի մեկ քայլ ավելի մոտ լինելու հավանականություն Արցախի հայության եւ Երևանի հանրության միջև կա, որովհետև Երևանում ոչ բոլորն են այդքան լավ տիրապետում ռուսերենին կամ այդքան բարիդրացիական տրամադրված ռուսների կամ ռուսաստանի քաղաքականությանը ի տարբերություն արցախցիների։ Ինչ վերաբերվում է հետագային, ապագային, սա ցավոք դեռ կանխատեսելի չէ։ Ցավով եմ նշում, որ դեռ անհասկանալի է ինչ կլինի 4 տարի հետո պայմանագրի լրացման ժամանակ, բայց հուսանք, որ Ռուսաստանը երբևիցե այդ ռեգիոնը չի թողնի անպաշտպան եւ չի թողնի, որ Ադրբեջանը ամբողջությամբ կոնտրոլ վերցնի տարածաշրջանում։ Մարիամ, իսկ ինչ կասեք, ինչպես է երևում Մոսկվայից, ինչ պետք է անեն Ստեփանակերտն ու Երևանը հայ-ռուսական համագործակցության ներուժը առավելագույնս հայկական շահերի պաշտպանությանը ծառայեցնելու նպատակով։ Ես ուզում եմ այստեղ նշել, որ եթե նախկինում Ստեփանակերտը անպայման պետք էր Երևանի միջոցով շփվեր Ռուսաստանի հետ, այս պահին այդ խնդիրը այլևս չկա, ավելին անմիջական կապը Ստեփանակերտ-Մոսկվա շատ ավելի ամուր է, որովհետև Ստեփանակերտում են գտնվում մի շարք գերատեսչությունների, ուժային կառույցների ներկայացուցիչներ եւ այդ անմիջական խորհրդակցությունները կապը արդեն շատ ավելի կարևոր է, քան Երևանի միջոցով շփումը, իսկ ինչ վերաբերվում է Ստեփանակերտի դերը բարիդրացիական ազդեցությունը հայ-ռուսական հարաբերություններում, ես կարծում եմ, որ լավ կլինի Ստեփանակերտը իր խնդիրները եւ իր հարցերը լուծելով զբաղվի անմիջական ռուսական կողմի հետ եւ հայկական քաղաքականությունը չխառնվի, որովհետեւ այստեղ կա շահերի բախում։ Վերջում անդրադառնանք նաև Ռուսաստանում ադրբեջանական համայնքի նրանց լոբբինգի դերակատարությանը։ Արդյոք հետևում եք նրանց գործունեությանը եւ ինչ կասեք ադրբեջանական լոբբինգի համայնքի ակտիվության առումով։ Այո, այս թեման շատ ծավալուն է։ Տեր Ծիրանյան պատերազմից մեկ ամիս առաջ նկատվում էր, որ մոտավորապես 17 ինֆորմացիոն օֆիսներ են գործում Մոսկվայում, դրանք ֆինանսավորվում են ինչպես Բաքվից, գումարները ուղարկվում են, սխեման այսպիսին է, գումարները ուղարկվում են Դեսպանին, Ադրբեջանի, նա իր համայնքի ղեկավարի միջոցով կարողանում է այդ գումարները տնօրինել, տարածել եւ բացվել են մի շարք Telegram-ային ալիքներ, նաեւ ուզում եմ նշել Գոտ Նիսանովի մեծ ներդրումը այս ամեն ինչի մեջ, որովհետեւ նա նույնպես ֆինանսավորվում է Telegram-ային ալիքներին ակտիվորեն գնում են մի շարք ռուս անունասկանուններով փորձագետների, արդեն կայացած եւ սկսնակները եւ այլն, այսինքն բավական լուրջ ինֆորմացիոն պատերազմին պատրաստվում եւ տանում են, սակայն հենց 44 օրյա պատերազմը ցույց տվեց, որ անկախ այդ ջանքերից, անկախ այդ մեծ գումարների ներդրումներից, միևնույն է հայկական լոբին շատ ավելի ակտիվ էր աշխատում եւ ինֆորմացիոն պատերազմը հենց Ռուսաստանի տարածքում, հենց Ռուսաստանի զլմների միջոցով շրջանակներում մենք կրեցինք, բայց դա իմ ասում դա ուղղակի կամ բախտներս բերեց կամ մենք ունենք հայրենակիցներ լավ տարբեր տեղերում եւ դա արվեց այսպես ավելի շատ գաղափարային, քան ուղղված, ֆինանսավորված եւ նպատակային։ Ցավոք մենք չենք այդ ամենից դաս քաղում եւ դեռևս Հայաստանի Հանրապետությունը այդքան էլ լուրջ չի վերաբերվում դրան եւ չի զբաղվում ինֆորմացիոն պատերազմում մյուս երկրներում եւ առավել կոնկրետ Ռուսաստանում։ Իսկ ինչ են անում ադրբեջանցիները, ունեն մի շարք Telegram-ային ալիքներ եւ ոչ միայն եւ այն հայերը, ովքեր բավականին ակտիվ են, ովքեր լուրջ գործունեություն են ծավալում, բայց այդպես իրենց անձնական դրդապատճառներից եւ ցանկություններից ելնելով այն ռուս պատգամավորները կամ փորձագետները, ովքեր պրոհայկական դրսեւորումներ ունեն, նրանք անհատապես անդրադառնում են իրենց, շատ վատ բաներ են սկսում գրել, տարածել այդ մարդկանց մասին, սպառնալիքներ են հնչեցնում, մենք ունենք Telegram-ային ալիք հայկական, ում ադմինին արդեն տևական ժամանակ եւ անընդհատ սպառնալիքներ են ուղարկում, անձնական տվյալներն են հրապարակում, զանգում են եւ այլն, ինքս նույնպես առնչվել եմ նման խնդրի, ինձ նույնպես անձնական ուգրոզաներով նամակներ են եկել, որ դադարեցրեք այս ձեր գործունեությունները, թե չէ մի օր երեկոյան ձեզ միտեղ էսպես կանենք, այնպես կանենք, նաեւ նույն օրերին զուգընթաց Միլոնովին էին նմանատիպ բաներ ուղարկում, ենք այդ նամակները հրապարակել ենք, Միլոնովի վրա ավելի շատ էին ֆիքսված, որովհետեւ հենց նախընտրական շրջանում էին այդ ամենը իրականացնում, փորձելով նաեւ խանգարելու եւ կտրելու իր նախընտրական այդ գործընթացներից եւ փորձելով խոչընդոտելու իր մանդատ վերցնելը եւ պետդումայի պատգամավոր նորից դառնալը, որովհետեւ Միլոնովը այն միակ պատգամավորն էր, ով պատերազմի ժամանակահատվածում գտնվում էր Ստեփանակերտում։ Մարիամ, շնորհակալություն ձեր ժամանակի ու հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ ես հիշեցնեմ, որ օր թեմա հեռուստածրագրի այսօրվա իմ հյուրը մոսկվաբնակ քաղաքագետ Մարիամ Հովսեփյանն էր։ Կհանդիպենք։